Հետտրավմատիկ ստրեսային խանգարում, ցավոք սրտի մենք մինչ օրս մեր աշխատանքում ես եւ իմ գոլեգաները հանդիպում ենք պատերազմի հետևանքներին, հետպատերազմյան տարբեր դրսևորումների։ Դրանցից են հենց հետտրավմատիկ ստրեսային խանգարումը, որը կարող է տեղի ունենալ շատ ուժեղ մարդու համար կյանքին վտանգ սպառնացող իրավիճակներից հետո, կամ երբ մարդ լինում է ականատես նման իրավիճակների, եւ բնականաբար դրանցից մեկն է պատերազմը։ Մի քանի կարևոր ախտանշաններ նշեմ, որոնց վրա պետք է ուշադրություն դարձնել։ Կարևոր ախտանշաններից են ուրեմն խուսափումը, տրավմատիկ իրադարձությունը հիշացնող իրավիճակներ, այդ թեմայի մասին խոսելը, առկայծող մտապատկերները, ֆլեշբեքեր, այսինքն հիշողություններ, վերհիշումներ, որոնք անկախ մարդուց են ի հայտ գալիս, տրամադրության անկումը, ագրեսիայի դրսևորումները, որոնք դժվար կառավարել են մարդու կողմից, քնի խանգարումները, եւ եթե այս ուրեմն ախտանշանները նկատում եք, դիմեք մասնագետի եւ դրանք հաղթահարելի են ճիշտ գրագետ մոտեցման դեպքում եւ հոգեթերապևտիկ եւ դեղորայքային ուրեմն բուժումը զուգակցված իրար հետ բավական լավ արդյունք է տալիս։